Ինչու է արվում ամեն ինչը մեր թիմի հետ կապված, որովհետև ավելի շատ ծանր են տարել մեր արած քայլը, թե ինչ էին ուզում ինձանից ավելին, ես չեմ կարող հասկանալ։ Եթե մարդկային առումով էլ նայես, չնայած սա քաղաքական, պետության, պետականության մասին էր նաև խոսքը, որ ես ի սկզբանե դեմ եմ եղել քաղաքացիական պայմանագիր կուսակցությանը մասնակցելուն, բայց մարդկային առումով էլ որ նայում ես, ընտրություններից 2-3 օր առաջ բռնել են տալիս հորս, տղայիս, թիմագիցներիս, ավագանիներիս թեկնածուներին, ընտրությունների բուն օրը կալանավորումներ են անում, ամբողջ թիմիս տեռորի են ենթարկում, բացարձակապես երկուսից հետո իմ քաղաքական թիմը, իմ աջակիցները չեն կարողացել Գյումրի քաղաքում աշխատանք տանել։ Այդքան բանը արեցին, ընտրություններից հետո լրատվական, չգիտեմ, այդ իրանց պատգամավորների ու մյուսների այդ պայվածքը, այդ չափերները անցնելը մյուսը, ու ինչ էին ակնկալում, ակնկալում էին, որ Մարտուն Գրիգորյանը այդ ամեն ինչը մոռացել է ու Մարտուն Գրիգորյանը պիտի այս ընտրությունները վիժեցներ, պիտի այնպես աներ, որ քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը այս ընտրություններում ունենար Գյումրու քաղաքապետ, արել են այն, դրա համար եմ ասում, որ Երևանից եկածները պիտի հասկանային Գյումրի քաղաքը փոքր քաղաք է, Գյումրի քաղաքը նմանատիպ բաներին ուշադրություն դարձնող է, իսկ իրանք չէին մտածում, որ նույն այդ Գյումրի քաղաքի բնակիչները, եթե Մարտուն Գրիգորյան իրենց էր օգնում, ինչ էին ասելու, հորը դու տղու բռնել տվեցին, դու էլ իրանց քաղաքապետ դարձրեցիր։